Նոյեմբերի 16-ին Վաղարշապատ խոշորացված համայնքում տեղի ունենալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցող Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական թիմը այսօր այցելեց Էջմիածին համայնքի մի շարք փողոցներ, մասնավորապես Ալավերդյան, Աբովյան, Դանղյան, Թումանյան, Տերյան, Չարենց, ինչպես նաև Ոսկեհատ գյուղ։ Նոյեմբերի 16-ին գնալով ընտրատեղամասեր ընտրում ենք Բուրենդերնի Քամարյացը, ընտրում է հասունությունը, հոգատարությունը, աշխատանքը, հանգիստի մեղական, գրանցեցի համար, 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 համար։ Պարոն Մեխակյան, ընտրական օրենսգրքով տեղական ինքնակառավարման մարմինների քարոզարշավի համար նախատեսված ժամկետը մոտենում է ավարտին։ Մի քանի օրից ընտրություններ են։ Խնդրում եմ ձեր գնահատականը քարոզարշավի անցած շրջանի ընթացքի մասով։ Լավ։ Ընդունելությունն ինչպիսին էր։ Շատ լավ եւ դրական քարոզարշավ ենք ունենում եւ ամեն օր ավելի լավը նախորդ օրվանից, ինչպես տեսնում եք, շատ լավ հանդիպումներ են ունենում տարբեր բնակավայրերում եւ Էջմիածին քաղաքի տարբեր թաղամասերում։ Ընդունելությունը ջերմ է, թե սովորական։ Այո։ Չէ, ջերմ է, նաև խնդիրներ են բարձրաձայնում, այնպես չի որ միայն գեղեցիկ խոսքեր են շռայլում, այլ նաև հարցեր, խնդիրներ են բարձրաձայնում, ինչը նորմալ է։ Մեր ձայն ենք տալիս Բուրենդերնի Քամարյացին։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ես ուզում եմ ես մեր հայրը մի բաժակ կոֆե խմենք։ Այսքան ես։ Հա, ինչ էլ է որ, սրտերս թող մեծ ան, ճիշտ կապ ունենք մենք։ Շնորհակալ ենք, գնանք հասցնենք, մյուս անգամ։ Հա, տղես, դե խոստանում ես, տեսեք խոստացել ա, պիտի գամ մեր տուն։ Շնորհակալ ենք։ Իրեն եք ընտրելու։ Ես ոչ մեկին չեմ ճանաչում բացի իրենից։ Իսկ որ ճանաչել եմ, ոչ մեկ չկա այն տեսադաշտում։ Ինքն էլ է իմ ամենամոտիկ մարդը։ Որոշել եք ում եք ընտրելու նոյեմբերի 16-ին։ Աղբորս։ Աղբորս տղին։ Ձեր հարազատ եղբոր որդին է։ Ոչ, ես համարում եմ իմ աղբոր որդին, որովհետև իմ սրտի մարդն է։ Ես Փաշա Նիկոլի կողմնակիցն եմ։ Նիկոլ Փաշինյանի։ Ուրեմն երեք հատ փաշա ենք ունեցել հայերը։ Նուբար փաշա, Անդրանիկ փաշա, ես էլ Նիկոլ փաշան է, որ անշահախնդիր նվիրված են հայ ժողովրդին, Հայաստանի պետականությանը։ Անկաշառ են։ Ամենակարևորը։ Եվ Արգիշտի Մեխակյանը ինչ է արել, որ դարձել է ձեր սրտի տիրակալը։ Ճիշտն ասած, Արգիշտի Մեխակյանի հորը ու հորողբորը։ Հերը մահացել է Ղարաբաղի պատերազմում, հա։ Իրա մասին էլ վատ բան չեմ լսել։ Դե ահագին ժամանակավոր քաղաքապետ էր, ինքը ահագին գործ արեց։ Ինձ թվում է, որ հիմնականում ընտրվի, ավելի շատ լավ գործեր կանի։ Գոնե էս մեր փողոցը, փողոցի նման կլինի։ Էս մատ չկա, էս 30 տարի է, էս փողոցը էս ձևի է։ Բա նախորդ համայնքապետերը բան չեն արել։ Չէ, իշիականջին քնած էին։ Շատ եմ ասել, բայց ոչ մի բան էլ չեն արել։ Սիրելի Վաղարշապատցիներ, սիրելի էջմիածնեցիներ, Ում եք ընտրելու, որոշել եք։ Հələ որ չգիտենք, որ ընձ իլի, ես ինքցին։ Հա։ Քվեա ծրագիրը, որը ձեր ձեռքում է, հա, տեսնենք էլի, հələ չենք կողմնորոշել ոնց է ինչը։ Ճանաչում եք Արգիշտի Մեխակյանին։ Դե տեսել ենք, ասենք, բան, Գոհ եք նրա աշխատանքից։ Նրա աշխատանքից գոհ եք։ Գոհ ենք, հələ որ։ Հələ որ։ Բարև Լելի ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, մերսի, շատ լավ, դուք ո՞նց։ Ապրեք, ձեզ լավ օր։ Ում եք ընտրելու, որոշել եք նոյեմբերի 16-ին։ Դե թող մնա մեր մեջ։ Մեր սիրած թեկնածուին։ Ձեր սիրած թեկնածուն ո՞վ է։ Դե դա գաղտնիք է։ Հա, դուք էլ եք գաղտնի պահում, ով է ձեր սիրած Չենք հրապարակում։ Որոշել եք ում եք ընտրելու։ Մեխակին եմ ընտրելու։ Մեխակյանին։ Մեխակյանին։ Իսկ ինչի համար եք նրան որոշել։ Ինչի համար։ Մենակ այս ազնիվ բառերի համար։ Այս բառերի համար։ Արգիշտի Մեխակյան, համար Դիմել եմ մի քանի անգամ, բայց մերժվել են քաղաքապետարաններում։ Միայնակ թոշակառուհին եմ, երրորդ կարգի հաշվանդամ։ Շատ լավ։ Բայց աշխատում եմ դպրոց։ Շատ լավ։ Եղավ, կդիտարկենք։ Բարև ձեզ։ Մենք ընտրում ենք ազնվությունը, հոգատարությունը և աշխատանքը։ Որոշել եք ում եք ընտրելու։ Հա, եկեք հա գնա։ Հա։ Եվ ում եք ընտրելու։ Անունը գիտեք։ Հա։ Արգիշտի Մեխակյան։ Տեղացի եք, գյուղացի։ Հա, այստեղ ծնվել ենք, այստեղ էլ մեծացել ենք։ Շնորհակալություն։ Հա։ Չեմ մոռանա։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։